Բարև ձեզ, արժանապատիվ մարդիկ, ողջույն։ Բարև, Ռուբեն, շնորհավոր Կառլենի և Իրինայի տանը ծնված փոքրիկ, որին տեսել է Արտաշեսը, Մարինան։ Վանա Կառլենովնա ջան, ձեր ընտանիքը հաղթահարելու մասին է։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ մեզ, որովհետև ինչպես և գրքում, Ռուբենը մերն է և Ռուբենը բոլորիսն է։ Ռուբենի ծննդյան տարեդարձը պիտի դառնան համահայկական տոներ, և փիլիսոփայից մինչև պատգամավոր, պատգամավորից մինչև հոգևորական, դերասանից մինչև պոետ պիտի նշեն Ռուբենի ծննդյան տարեդարձը, նշեն փառքով, պատվով, ոնց որ ինքն է ապրում, նշեն այնպես, ոնց որ ինքը վեկտորը փոխեց։ Երեք անգամ եմ տեսել Ռուբեն Վարդանյանին։ Տաթևի բացմանը պատիվ եմ ունեցել առաջին անգամ ֆունիկուլյորը նստել իր հետ միասին, տեսել եմ, երբ որ նոր էր Ավրորան ու Այդիան, հրճվել եմ այդ մարդուց, չեմ հասկացել, որ միլիարդատերը կարա տենց հանգիստ շապիկ հագնի ու չլինի մեզ ծանոթ հիվանդ միլիարդատերների պես։ Եվ վերջին անգամ, երբ տեսել եմ, տեսել եմ իր հոգին, երբ արդեն նա բանտում էր Բաքվի ու տողեր են ծնվել, որոնք, Վարդան, քո գիրքը Տիրամոր սրբապատկերի հետ միասին իմ տանն է, ես շատ եմ անդրադառնում։ Եվ քո փիլիսոփայությունը, և եղբորդ փիլիսոփայությունը այն դրոշակներն են, որոնք ես ծածանում եմ սեփական ընտանիքիս շրջանակում։ Գերի կոչվում է բանաստեղծությունը, Մարջան։ Գերիների մեջ Բակո Սահակիչին էլ եմ շատ լավ ճանաչում, բոլոր բանտում գտնվողները ընկերներս են, կարելի ասել, բայց Ռուբոյի տարբերակը, Ռուբենի տարբերակը, Ռուբեն Կառլենովիչի տարբերակը ու Ռուբեն Վարդանյանի խոսքը ինձ ցնցեց շատ։ Տեսքն էլ, մենք սովոր էինք Ռուբենին տեսնել ավելի գիրուկ, ավելի ուպիտնի տարբերակով, ու այդ ամեն ինչը շատ ազդեց վրաս։ Իհարկե, Էմինի տողերից հետո ներողություն եմ խնդրում Ժառանգից, որ նվաստից տողերը կարդում եմ, բայց ես դրա համար եմ նաև եկել, սիրելու մեր Ռուբենին ու շնորհավորելու։ Գերի։ Թշնամու երկրում գերի մեծ ցավ է ու հոգու անասելի կծկում։ Բայց գերեվարվելը միթե լավ է ոչ թուրքի, այլ սեփական երկրում, ուր ստիպում են մոռանալ անցյալը, իսկ ես քաղաքականացնում եմ, ազգանունը, դե արյունն էլ հեչ։ Ես երիցս անիծում եմ քայլը, որ մեզ շպրտեց դժոխքի մեջ։ Թշնամուն ներելը լավ պատգամ է, յուրայինների հետ կա թե վեճ։ Խաչողին սիրել մի հոգու բան էր, չեմ տեղավորվում Քրիստոսի մեջ։ Ես ուզում եմ արթմնի իմ վրեժը, քունս խանգարող եղեռնս մեծ, չեմ ուզում պոկել հայ ծառի խեժը և օտար ճյուղեր կպցնել, շատ կեղծ։ Թշնամու երկրում գերի մեծ ցավ է, բայց ավելի պատվաբեր է, հա, քան թուրքի հոգով հայի համբավը, լռությունը, որ բերում է մահ։ Ռուբ ջան, մենք քեզ բոլորը սիրում ենք, այս ծափահարությունները քեզ, վստահ եմ, որ վերադառնալու ես, քո ընտանիքը մահը հաղթահարած, քո ընտանիքը հիվանդությունը հաղթահարած ու ժամանակն ու տարածությունը հաղթահարած հոգիների, մարմինների և պատվաբեր ժառանգներ են։ Դու վերադառնալու ես, քո այդիաները դեռ շարունակելու են վարակել, Ռուբեն ջան, և բարևը, որ տվել ես մանկուց, տարածվելու է ոչ միայն առանց այդ էլ գրագետ ու վարակված մարդկանց մեջ, այլ նաև խորը քնած հիմարությունն էլ է հաղթահարելու։ Ծնունդդ շնորհավոր, մեծ հայ, խոնարհվում եմ առաջդ։